Բարի լույս։ Լավ ես։ Ուր է։ Մյուսը ուր է։ Էս ինչ է կարել։ Էս ինչ է կատարվել ձեր մոտ։ Կամ էլ երեկոյան քամի ա եղել ուժեղ, ամբողջը այդպես ա արել։ Դե մի խոսքով։ Ճաշիկը կերեք, կերեք ու լաւ պահեք ձեզ, մինչև տեսնեմ ձեզ ինչ եմ անում։ Հաշվի առնելով, որ ձեր ջրամաններից մեկը չկա, ենթադրում եմ ուժեղ քամի ա եղել գիշերը։ Դե լավ, սիրուններս դուք։ Չարուկ։ Դե կերեք, լավ կերեք, հիմա ճաշիկ էլ եմ տալու։ Ճաշիկն էլ տամ ու փորձեմ ձեր մյուս ջրամանը գտնել։ Կերեք, կերեք։ Ցրտելու է հեսա եղանակները։ Երեկոյան ուժեղ քամիներ ա եղել, փոթորկոտ։ Սա կավելացնեմ նորից։ Կերեք։ Կերեք, ես գնամ։ Ու գնացեք մի տաք տեղ մտեք։ Հաջողություն, լավ մնացեք, սիրուններս։ Անփորձանք ու տաք եղեք։ Ուտում են, որպեսզի գոնե տաք մնան։ Բարև, սիրուններս։ Հա ջան, արի, հա։ Գիշերը ցուրտ ա եղել, քամի ա եղել, հո չեք մրսել։ Տաք ես թաքնվել դու։ Դու էլ։ Դե լավ, եկեք, բա ուր աս։ Սպիտակն ու մյուս սևուկը ուր են։ Սպիտակ։ Ինչ ես շաշ-շաշ նայում, ես եմ, գիժ, արի։ Կերեք, հիմա ճաշիկ էլ եմ տալու։ Հեն սևուկը ուր գնաց։ Էդ ինչի գնացիր նեղվար նստար, արի էս, արի ներս։ Արի, արի, սևուկս, արի։ Արի, բոլորն ուտում են։ Վերջ, ճաշիկները բոլորը բաժանեցի կերանք, սա էլ տանում եմ սևուկին դրսում։ Մնացածը չորն ա, կերեք։ Սևուկ, էդ ինչի չեկար որ։ Ի, պիտի բերեմ էստեղ, արի, լավ։ Ի տարբերություն մյուսների, երբ կարող են ձեռքիցս վերցնել, սևուկը լցնում եմ, հեռանում եմ, նոր գնում և ուտում ա։ Հա, սևուկ, նա թողեցիր եկար։ Ուրիշ չի եկել ուտելու, հələ գնա տեսնեմ։ Մի տեսակ ուրիշ չես գալի, սևուկ։ Չէ, ուրիշը չի եկել ուտելու։ Չոր կա այն կողմերը, կուտեք։ Եղավ, սիրուններս, դե գնացեք չոր կերեք, վերջացավ ճաշիկ։ Ներսում եկա, հա, էստեղ եկա կերեք, ես գնամ տեսնեմ դրսում ինչ ա անում սևուկը, կամ արի ներս կեր, չես ուզում դրսինը, գժուկ։ Մի խոսքով բավականաչափ չոր կա, որ մի կռուկ պտտվեք, հետո նորից գաք ուտեք, ցուրտ օր ա, կերեք, տաք մնացեք, սիրուններս։ Դե հաջողություն։ Եկել եք ինձ ճանապարհեք, դե գնաց։ Հաջող ձեզ։ Փոշմանեց, սևուկը ուտում ա։ Դու քո տեղում ես։ Սամն ու Արջը նաև այստեղ են նստում, այս հատվածում են լինում։ Հա, եկեք, եկեք, հիմա ես ձեզ երկուսիդ կտամ, կուտեք։ Արջոն ու Սամը։ Իրար հետ կերեք, ես հեռանում եմ, Սամը հետևից ա գալի։ Չէ, գնա, Արջը բան չի ասում, իրար հետ կերեք։ Արջո,